Alo, Bahnhof Սեփյան, բարի ձեզ։ Իրավունք թերթից են ձեզ զանգահարում, Իլոնա Նազարյան լրագրող ձեզ հետ խոսում։ Պարոն Հովսեփյան, հարցս հետևյալն է։ Հայտնի է, որ նոյեմբերի 10-ին ստորագրված այդ հայտնի համաձայնագրից հետո ձեր համայնքը սահմանամեր դարձավ Ադրբեջանին։ Այս պահին Արավուս համայնքում ինչ իրավիճակ է, ինչ շարժ է նկատվում, որովհետև մենք գիտենք, որ 2 օր առաջ բավականին այսպես մտահոգիչ իրավիճակ էր համայնքում։ Չի մտահոգի չէր, ալա թուրքերն են, ես 10 հոգով իրանք 6 հոգով խեղդացրել եմ, մի շաբաթին ացողում նստել եմ, հետ տա թողեք մի իկո։ Մեզ մտահոգի չէ նայա, մենք ամեն ինչ նորմալա, մեր ժողովուրդը ինչպես միշտ իր հերո ժողովուրդ են, կրել տես ասմարդ չեն, սամայի ժամանակ էլ եք սամանեմ էր տեղել, հիմա ընդամենը 500 մետր ամեր գյուղից հեռավորությունը, իրանց է պոստերը։ Իսկ շարժեր նկատվում են դեպի համայնք, պարոն Հովսեփյան։ Չէ, ոչ կարան, բա այդքան բան չեք, մեր մոտ սահմանապահները կանգնած։ Ռուս խաղաղապահները։ Ես մեջտեղն եմ իմ տղաների հետ։ Գյուղի սահմանապահներն էլ դի աջը ձախը սահմանապահներն են, սահմանապահ զորքերն են։ Այսինքն դուք եք հսկում ձեր գյուղի այսպես։ Ես չէլ եմ հսկում, բայց ես սկզբից հենց ես եմ հսկել, հետո սահմանապահները եկան, ամեն ինչ նորմալ է, հիմա մեր խնդիրը գիտեք որն է։ Ահա։ Մեր խնդիրը նա է, որ 52 հեկտար հողը իմ սեփականաշնորհված հողը, որ վկայականներով ժողովրդի մոտ է, պահոստային հողը, որ պայմանագիր կապած կադաստրի կողմից, նոտարի կողմից, իրենք եկել են, ասում են մեր հողերն է, այ հետ է, մտահոգի չդա է, մտահոգի չնա է, որ մեկն ու մեկը ասեք որ կար, ես կորպուս հրամանատարին հրավիրել եմ, մեր հետը հիմա մարդ պետա այդ Մելիքսետ Պողոսյանն էր, որ այն ժամանակ Շունիքի մարդային երկրապահի նախագահն էր, էլ հրավիրեցի, իրանց գեներալը Բաքվից եկա, ես դուրս չէի գալիս, այդ Թուրուցի խուտ կա, ես Թուրուցի բոլոր այլի, մենք մեր լեզվով եմ ասում, Թուրուցի խուտում նստած էի, հա, եկել ասմա, բա ամբողջ Ադրբեջանը խառելիս, իր արջեմ մանում ինձ սպարնում է, անոթաչու սարքով վերացնելու եմ ձեզ, այդ գեներալն է Թուրքի։ Ձեզ էր սպարնում։ Հա, ես էլ ասացի, դե միջև դու անոթաչու սարքը մեզ վերացնել ու դու մտածի ձեր գլխագալիքը ինչ ալնելու։ Պասպա, ինձ Բաքվից հասցրել ես տեղ, մեր հողերը զավտել ես, դուր չես գալիս, չէ, մի լեզվակրի վարեցիք, դենց է, հիմա այդ GPS կոչված է, այդ որ իրանք վերցրած չապումն են անում, ընդամենը 178 բնակի չունեք, 40 տնտեսություն, 168 հեկտար վարելահով, ասեմ ես ինչ անեմ, այդ հողն էլ 52 հեկտար հողը տանք իրան։ Ասում են ինչի եք բարձրաձայնում։ Դի վերջը ասում են, չեն ասում, դա էական չի, հիմա ես բարձրաձայնում եմ իմ հողի համար։ Այս պահին էդ, պարոն Հովսեփյան, այս պահին էդ հողը այսինքն անորոշ չեզոք գոտում է։ Մնացելա, ինքը չէ, եկել է պոստ ադրել։ Եին, որ ես կանլած եմ եղել է թուրջ խոտում, 800 մետը դետի մեր գյուղա եկել, չիշտ է, դեղ 250-ից հետոր ապես, իրանց հողն եմ մտել ես, ուղակի պարձուք էր, ես ասեցի նատ փորձ եմ, ձենցան եմ տեսնան ոնց հայդի։ Բայց բանը հետ միջը դուք ասեք, հետի հետ պահուստային սեփականաշնորհված հողերը ես պահանջում եմ մեր հանրապետության բոլոր կառավարության անդամների թող են տեսնակ ինչ են անում, կադաստրից, ավելի ճիշտ կադաստրից։ Հիմա այդ ազգային ժողովի պատգամավորները զբաղվում են, մեր պատգամավորները Խաչատրյան Արմենն է, Տարապետյան բանն է, հասկացա։ Պարոն Հովսեփյան, իսկ կանոնավոր զորք կա կանգնած, բացի սահմանապահներից։ Չէ, չէ, չէ,
Ես եմ կանգնած ու սահմանապահ զորքերը, մեր տղաների հետ, հարավուսի տղաների հետ կանգնած էի, սահմանապահ զորքերը այս մոտ։ Հիմա դուք կանգնած եք դիրքերում ըստ էության։ Այո, այո։ Իսկ մեր դիմաց ընդամենը 500 մետր է։ Բայց որ իրաց մոտ կան ասեն 30 մետր հեռավորություն, այնքը որ դրել է, ես էլ իմ պոստը դրել եմ իրա մոտ, հենց 30 մետր։ Պարոն Հովսեփյան, իսկ ո՞նց հասկացաք այդ ադրբեջանցի գեներալի սպառնալիքները, լեզուն հասկանում եք։ Մաքուր եմ, ես մաքուր խոսում եմ ադրբեջաներեն։ Կոնկրետ ինչ սպառնալիքներ էր հնչեցնում պարոն Հովսեփյան։ Եկել ասում, պարոն, ամբողջ Ադրբեջանը խառնել եք իրար, Արարուսի գյուղապետ նախագահ, ասում էլի, գյուղի նախագահ, մեր հողերը զավթել է Արգամ Հովսեփյանը, ինձ որ հասցրել էստե, ասում եմ, միջև ժամը 12-ը թե ժամանակ եմ տալիս, դուրս եկար, ասում եմ, թե անօթաչու սարքը վերևում, ասում եմ, 30 կիլոմետր, ես ամբողջ տարածքը անօթաչու սարքեր եմ զգում, ասեմ, գեներալ, դու ինձ մի վախեցրու, դու գիտեք, վախեցող մարդ չկա, հայրն էլ երբեք չի վախեցել, չի էլ վախենու, չի ուզում խորանամ էլ, ասեմ, ինչ է կարել, ձեր արածը ինչ է, 100 միլիոն մարդ է հավաքել, ընդամենը 3 միլիոնի դեմ կրվել, դա, էլ ոչ մի բան չասեց։ Դե հիմա մեզ պետք է մեր կադաստրից գան, չեմ մանում, 28-29 տիպի քարտ է ձեն բերել, նոր տպագրած, ասմայիսի 74 տիպի, դուխի ես, ասմայ, ես քո հողը մտնում եմ, որ դու իմ հողոս, ասեմ չա քո հողը չի սա, իմնա։ Պարոն Հովսեփյան, մի հատ հասկանամ էլի, այսինքն այս պահի դրությամբ 800 մետր հետ եմ եկել, բայց մեր հողը, որ իրանք բան են անում, որ մերն է, 52 հեկտար է, այդ 168 հեկտար վարելա հողից, ես ձեզ ասեցի չէ, փոքր գյուղ է, ընդամենը 178 բնակի չէ, 40 տնտեսություն, ուղղակի որ հողը քիչ է, արդեն 52 հեկտարը, դա մեզ համար մի գիտեք ինչ է, մի մեզ բան եք գործում։ Կապ չունի, ինչ քիչ է, շատ է, իմ հողն է, մեր պայմանագիր կապած, պահոստային հողն է, սեփական հողն է։ Այս պահին այդ հողը, այսինքն, գտնվում է ադրբեջանցիների ձեռքում։ Ես լավ էի խորանում չեմ, վերջը, ինչ-ինչ պատճառով, ինքը որի հետ է եկել մեր գյուղի մոտիկաց է, ես էլ իմ պոստը բերել եմ ընդամենը 50 մետր, դեմ դիմաց է այդ։ Հիմա 50 մետր հեռավորության վրա է կանգնած ադրբեջանցիներից։ Ես հա, բայց գյուղից 500 մետր է, գյուղից 500 մետր է, բայց ես ընդամենը 30 մետր մոտիկանաց է գրանց պոստի։ Իսկ այդ ադրբեջանցի գեներալի հետ այդ այսպես բանակցությունների արդյունքում ինչպես խոսեց։ Բանակցությունները վերջում, միջին իրենց գնդի հրամանատարի հետ ես քսոր բանակցությունների մեջ եմ ելել, այդ մարդ հասկացրել է, ինքը հասկացել է, հիմա այդ գեներալը որ եկել ասում է մի սանտիմետր, սանտիմետր հողով բան չի քանել, պիտի հետ գնահատ։ Հիմա մեզ պետք է կադաստրից մարդ գա, չեմ մանում, ով է գալի։ Իսկ Երևանի կադաստրից։ Հասկացա, շատ լավ, լավ պարոն Հովսեփյան, շնորհակալ եմ, ամփորձանք եղեք, լավ եղեք։ Ես էլ եմ շնորհակալ։ Տեսություն պարոն Հովսեփյան, տեսություն։